կատարեցիք ձեր քաղաքացիական պարտքը, ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում մինչ այս տեղի ունեցող զարգացումները, արդյոք քաղաքացիական պայմանագիրը արձանագրել է որոշակի խախտումներ, թե ոչ, պատկերը ինչպիսին է։ Իրականում, ինչպես նկատել եմ առավոտյան, հիմնականում հանդարտ քվեարկություն է գնում, մեկ-երկու դեպք արձանագրված կար, երբ մարդիկ բաց քվեարկություն էին իրականացնում, ինչը խնդրահարույց է, կարծում եմ, բայց առհասարակ ինձ համար թերևս ավելի տարօրինակ է, որ մեծ թվով լրատվամիջոցների ներկայացուցիչներ կան և շատ թվով դիտորդներ։ Լիահույս եմ, որ արձանագրված բոլոր խախտումները, եթե այդպիսին լինեն, իրականությանը կհամապատասխանեն, բայց ամեն դեպքում ես նկատում եմ, որ որոշ լրատվամիջոցների կողմից, որոնք հարում են ընդդիմադիր թևերին, փորձում են իմիտացիա ստեղծել, որ ընտրությունների ընթացքը ինչ որ խախտումներով է անցնում, երբ որ տեսնում եմ արձանագրություններ, որ տեղամասի մոտ մեկ-երկու անձ կա և նկարագրվում է, որ օրինակ քաղաքացիական պայմանագրի աջակիցներ են, թե ինչպես են դեմքով նույնականացնում, ես որ նայում եմ, իրենց չեմ ճանաչում ամեն դեպքում։ Առհասարակ նաև մենք նկատում ենք բավականին պասիվություն, մտահոգիչ է սա, թե ոչ, և առհասարակ ինչքան մասնակցություն եք կանխատեսում գյումրեցիների, որովհետև օրինակ Երևանի դեպքում մենք շուրջ 71% ունենք, որոնք չեն մասնակցում։ Ես կարծում եմ, որ մասնակցությունը շատ բարձր չի լինելու։ Եթե մենք նայենք 2021 թվականի ցուցանիշները, Գյումրիում շուրջ 26 հազար ընտրող է մասնակցել։ Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, այդ թիվը շուրջ 45 հազար էր։ Իմ ենթադրություններով, չնայած այսպիսի երևույթները ենթադրություն կամ կանխատեսում չի սիրում, բայց շուրջ 30-ից 35 հազար, ոչ ավելի։ Բացառում եք, որ ընդհանրապես որևէ կերպ հնարավոր չի լինելու կոալիցիաներ կազմել և ոչ թե երկրորդ փուլ, որովհետև այ որպես այդպիսին չի լինելու, այլ նոր ընտրություններ կլինեն։ Ես հիմա էլ եմ տեսնում, որ ընդդիմադիր թեկնածուները այդ մասին բացեիբաց հայտարարում են, բայց քանի որ ինչպես նախորդ օրը, այդպես էլ այսօր որևէ քարոզչական դիտարկումներ չի կարելի իրականացնել, ես զերծ կմնամ։ Թեև նկատենք, որ և նախօրեին, և այսօր շատ ընդդիմադիրների կողմից դա խախտվում է և ակտիվ քարոզչություն է իրականացվում։ Տիկին Բաղդասարյան, հայտնի է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցվել է, արդյոք ադրբեջանական կողմից նորություն կա, որևէ արձագանք, հա, Երևանի կոչին ի պատասխան։ Ես վստահեցնում եմ, որ խաղաղության պայմանագիրը որևէ առնչություն չունի Գյումրու թիմ ընտրություններին, և քանի որ ես արձակուրդում եմ, թույլ տվեք այդ հարցերին չպատասխանել, շնորհակալություն։ Մի հարց էլ էլի Սարիկ Մինասյանի հետ կապված։ Դե, բայց նորմալ է, բոլոր թեկնածուները կարող են նշել, որ իրենք հաղթելու են, այլ կերպ ասած, ինչին էր միտված մասնակցությունը, բայց էլի եմ նշում, որ ցանկացած բան, որը միտված կլինի քարոզչությանը կամ քաղաքացիներին ուղղորդելուն, ես զերծ կմնամ։ Ընդամենը մեր բոլոր քաղաքացիներին կոչ կանեմ, որպեսզի իրենք գնան և ակտիվ մասնակցություն ունենան թիմ ընտրություններին, կատարեն իրենց քաղաքացիական պարտքը հանուն Գյումրու ապագայի։ Տեսեք, վերջին հանրահավաքին եմ ուզում անդրադառնանք, լրատվամիջոցները հարցախույզ էին անում, պարզվում էր հիմնականում ըստ էության վարչական ռեսուրս է կիրառվել, մանկապարտեզի, պոլիկլինիկաների, դպրոցների կոլեկտիվներն էին և նաև ոչ միայն գյումրեցիներ էին, այլ նաև տարբեր համայնքներից էիք բերել։ Ինչու՞։ Սիրանուշ ջան, մարդ բերել արտահայտությունը բնորոշ է նախկին իշխանական ռեժիմին։ Ես կարծում եմ, որ 2018-ից հետո քաղաքացին բերվելու խնդիր չունի։ Այո, ես չեմ ժխտում և եղել են մեր աջակիցները տարբեր համայնքներից, ինչը բնականon է։ Այո, եղել են մարդիկ նաև պետական կառույցներից, եթե մեր նախընտրական ցուցակը նայեք, կան անհատներ, որոնք տարբեր պետական կառույցներ են ղեկավարում և պարզ է, որ իրենց կոլեկտիվից կունենան մեկ-երկու աջակիցներ։ Բայց ես ուզում եմ, որպես հմուտ լրագրողներ, իսկ ներկաները բոլորն էլ հմուտ լրագրողներն են, ես առաջարկում եմ դիտել կադրերը։ Այն դեպքում, երբ մարդիկ հարկադրված գալիս են միտինգների, նրանք այդ, այսպես ասած, տրամադրությունը կամ էմոցիան կամ vibe-ը չունեն։ Իսկ ես, որպես մարդ, ով խոսել է բեմից, այդ տրամադրությունը զգացել եմ։ Եվ գիտեք, կարծում եմ, արդեն վաղուց անցյալում է այն ժամանակը, երբ մարդուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն կարելի է ինչ-որ բանում հարկադրել կամ պարտադրել։ Այդպես որոշեցին խմբավորվեն, հասնեն Գյումրի, հա, տարբեր տեղերից շատ էին էլի, այնպես չի, որ մեկ-երկու Տեսեք, մենք ունենք կուսակցական համայնքի ղեկավարներ։ որոնք բնականաբար վարչական ղեկավարներ են նշանակում, շատ դեպքերում էլի կուսակցության անդամների։ Ի՞նչն է այստեղ զարմանալու։ Ավելին ասեմ, օրինակ ես այս պահին, գիտեք, Երևանում եմ բնակվում, բայց շուրջ 15 օր արձակուրդում եմ եւ այստեղ եմ։ Կարող եք ասեք, որ գործուղվել էի այստեղ, որտեւ գրանցումս Գյումրիում է, ընտանիքս ապրում է Գյումրիում, այնպես որ այնտեղ մարդիկ կային, ում նշվել են, բայց վերջին օրերին իրենք այս կամ այն կերպ եղել են Գյումրիում եւ օրինակ ներգրավված են եղել PR աշխատանքներում, քարոզչական աշխատանքներում, ինչը նորմալ է, բնականon է։ Եվ վարչապետը մայիսի 9-ին Մոսկվա գնալու է։ Ես էլի եմ կրկնում, ես այս պահին արձակուրդում եմ գտնվում եւ տեսեք, եթե ես 15 օր չեմ աշխատում եւ իմ պարտականությունները չեմ կատարում, որոշ տեղեկատվությունից կարող է հետ մնացած լինեմ։ Այնպես որ ձեր բոլոր հարցերին ապրիլի 1-ին, դա 2 օր հետո, պատրաստ եմ պատասխանել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։